Վանաձորում Նժդեհի 24 հասցեում գտնվող Նորմետ բժշկական կենտրոնը առաջարկում է առողջապահության ոլորտի լավագույն ծառայությունները։ Մարզում իր տեսակի մեջ բացառիկ բժշկական այս կենտրոնում գործում են ախտորոշման և բուժման ամենաժամանակակից մեթոդները՝ լավագույն մասնագետներով և տեխնիկական հագեցվածությամբ։ Մոլորակ լրատվական ծառայությունը շարունակում է ներկայացնել Նորմետ բժշկական կենտրոնը արդեն առանձին ծառայություններով, կաբինետներով ու դրանք սպասարկող մասնագետների մեկնաբանություններով։ Մինչ այդ տեղեկացնենք, որ բացի տեղի մասնագետները յուրաքանչյուր շաբաթ Նորմետի Վանաձորի մասնաճյուղ են այցելում մայրաքաղաքից բժիշկներ։ Հերթագրվելու համար պարզապես անհրաժեշտ է այցելել Նժդեհի 24 կամ զանգահարել 0322-249-90 հեռախոսահամարով։ Իսկ տեղեկատվական տեսանյութերի երկրորդ թողարկումը կպատմի էնդոսկոպիայի կաբինետի մասին։ Այստեղ կատարվում է գաստրոսկոպիա և կոլոնոսկոպիա։ Ախտորոշման և բուժման համար անհրաժեշտ բոլոր պայմաններն ապահովված են Նորմետում, իսկ մասնագետը, ինչպես արդեն նշվեց, ժամանում է Երևանից։ Հասկսենք նրանից, որ սա երևի էնդոսկոպի կաբինետներից միակը կարելի է համարել ամբողջ Հայաստանի մակարդակը, որ մեծ ուշադրություն է դարձվում հատուկ ստերիլիզացիայի վրա, то есть իր ապարատուրան մեր մոտ կարելի ասել 100%-անոց ստերիլ է, որը բացառում է մի հիվանդից մյուսին փոխանցելը տարբեր հիվանդություններ, ինչպիսիք են, ասենք, կեպացիտներ, A, B, C, տուբերկուլոզ, սպիդ, սիֆիլիս, նման բաներ։ Դրա համար մենք շատ ուշադրություն ենք դարձնում, որպեսզի ստապարատները լինեն 100%-անոց ծեիլ, և այդպես էլ կա, որի հետևանքով բացառվում է հիվանդից հիվանդը փոխանցել ինչ-որ մի ինֆեկցիա։ Այստեղ բուժական նպատակով կատարվում են հետևյալ միջամտությունները՝ օտար մարմինների հեռացում, որը կատարվում է էնդոսկոպիկ եղանակով, և հնարավորություն է տալիս հիվանդին խուսափել հետագա բարդություններից, օրինակ՝ վիրահատություն։ Հաջորդը՝ աղեստամոքսային տրակտի վերին հատվածների սուր արյունահոսությունների դադարեցում, որը կրկին հիվանդին զերծ է պահում վիրահատությունից։ Ավելի պարզ բուժական այս մեթոդով արվում է այն, ինչ հնարավոր է վիրահատական ճանապարով։ Այստեղ կատարվում է նաև պոլիպների հեռացում։ Հիմնականում դա լինում է հաստաղիկում, որը բավականին տարածված է, բավականին պրոբլեմատիկ է այս տվյալ հիվանդությունը, то есть պոլիպների առկայությունը դա բավականին դժ պրոբլեմա տվյալ հիվանդի համար։ Պոլիպները դրանք են գոյացումներն են, որոնք լինում են բարվորակ և որոնք, կարելի ասել 99% հետագայում դառնում են չարվորակ։ Բացի դրանից նաև ունեն իրենց բարդությունները, որոնցից մեկը առնվածությունն է, երբ որ լինում է պոլիպի ոտիկի պոկում և կարողատալ ուժեղ արունահոսություն, հասկանում եք։ Դրա համար վաղ ժամանակում պոլիպների հայտնաբերումը և հեռացումը էնդոսկոպիկ եղանակով թույլ է տալիս, որպեսզի հիվանդները հետագայում խուսափեն ավելի լուրջ բարդություններից, որոնք հիվանդին կտանեն վիրահատության արդեն ուռուցքի կապակցությամբ։ Ինչ վերաբերում է սարքավորումներին, ապա Կարեն Սարգսյանի խոսքով դրանք նոր սերնդի են։ Հիվանդները սովորաբար խուսափում են գաստրոսկոպիայից և կոլոնոսկոպիայից, հատկապես այն պատճառով, որ այս հետազոտությունների անցկացումը հին մեթոդներով բավականին տհաճ է և ինչու ոչ նաև անհարմար ու ցավոտ, սակայն Նորմետում դրանք իրականացվում են, կարելի է ասել, աննկատ։ Դժվարությունները այս իմաստով հասցված են նվազագույնի, ցավ միանշանակ չկա, բժիշկը նաև հիշեցնում է, անհրաժեշտ է ժամանակին դիմել բուժօգնության, հետագա դժվարությունները անհամեմատ շատ են։ Հետազոտությունը տևում է ընդամենը 15-ից 20 վայրկյան, որից հետո ամբողջական պատկերն ու ախտորոշումը կարելի է տեսնել համակարգչի վրա։ Սա, այսպես ասած, ապացուցողական բժշկություն է։ Հետազոտությունը ամբողջությամբ տեսագրվում է, հետո հիվանդը ստանում է սկավառակ ու գունավոր նկարներ, որը հեշտացնում է ինչպես բժշկի գործը, այնպես էլ հիվանդության 100%-անոց ճիշտ պատկերն է արտացոլում։ Սա շատ կարևոր է։ Մյուս կարևոր բանը նաև, որ ասենք, եթե կան բարդ դեպքեր, ասենք վիրահատական ուռուցքներ, բաներ, որոնք լինում են, սա արդեն ուղեցույց է համարում տվյալ քիրուրգի համար, որը պետք է վիրահատի։ Նա կարող է մի անգամ ևս դնել դիսկը նայել ամբողջությամբ, և նա համար հետագա վիրահատությունը ավելի հեշտ կլինի։ То есть ամեն ինչ ընդհանրապես, որ լինի նագլյադնի, ոնց է, ավելի տեսանելի և հասկանալի, այդպես ասեմ։ Բժիշկը խոսեց նաև հիվանդությունների հայտնաբերման դեպքում բուժման ճանապարհներից, որոնք ևս Նորմետում իրականացվում են նորագույն տեխնոլոգիաների կիրառմամբ։ Օրինակ, խոցի բուժումը Նորմետում կատարվում է լազերային ճանապարհով։ Երկար ժամանակ, բավական երկար ժամանակ ռեմիսիա են ունենում հիվանդները, և միաժամանակ խոցը փակում է շատ աննշան սպիական փոփոխություններով։ То есть աղիքը քիչա դեֆորմանում 12 մանտանակի մասին է խոսքը, որը հետագայում, ասենք, ստենոզման կարող է ուշ առաջացնի կամ ընդհանրապես չառաջացնի։
Ինչ վերաբերում է հասարակության մեջ ձևավորված այն կարծիքին, թե մայրաքաղաքում ավելի լավ մասնագետներ կամ ավելի լավ սպասարկում է իրականացվում, ապա բժիշկը վստահեցնում է, այս կաբինետը ոչինչով չի զիջում, ինչպես մայրաքաղաքի, այնպես էլ հանրապետությունից դուրս գտնվող կենտրոնների հնարավորություններին։ Նույն տեխնիկան նաև Երևանում է, նույն տեխնիկան նաև ստեղ է, դրա համար իմաստ չունի, որ իրան։ Ստեղ մեզ դիմում են ռայոնի ամբողջ մարզից։ Դաժե գալիս են, նույնիսկ գալիս են նախորդ քաղաքից, բանից, Լեննականից, մարզերից, գյուղերից, հասկանում եք։ Սարգիս Գոքորյան, Կորյուն Ասլանյան, Մոլորակ։